Բարև ձեզ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք քաղաքական գործիչ Արամ Վարդանյանին։ Բարև ձեզ, պարոն Վարդանյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Քանի որ դուք հանդիսացել եք Հայաստան Համահայկական Հիմնադրամի տնօրեն նախկինում, մեր զրույցը սկսենք հիմնադրամից, հա, վերջերս տեղի ունեցավ Հերոստան մարաթոն և դրա արդյունքում հավաքվեց շուրջ 8 միլիոն ԱՄՆ դոլար, մի քիչ ավել, որը համեմատաբար քիչ է ծավալներով։ Փորձենք հասկանալ, թե սա ինչի գնահատական է, որովհետև երբ մարդիկ հանգանակություն են կատարում, հաշվի են առնում մի քանի հիմնական գործոններ։ Առաջինը՝ վստահությունը հիմնադրամին և արդյունավետության գնահատումը, երկրորդ՝ վստահություն իշխանություններին, հա, որքանով են սփյուռքում մասնավորապես վստահում իշխանություններին, և երրորդը՝ վստահություն երկրի ապագայի նկատմամբ, հա, երբ անկանխատեսելություն է, անհասկանալի իրավիճակ է, նաև հաշվի առնելով Արցախի փորձը, երբ հիմնադրամ միլիոնավոր դոլարների ներդրում էր արել և ամեն ինչ կորավ ըստ էության, հիմա մարդիկ անհանգստանում են նաև Հայաստանի հետ կապված։ Ինչպես եք գնահատում այդ մարաթոնը և համահայկական հիմնադրամի գործունեությունը, պարոն Վարդանյան։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տեսեք, պետք է քիչ հետ գնանք 2018 թվականից, դիտարկենք ինչ է կատարվել համահայկական հիմնադրամի հետ։ Գաղտնիք չէ, որ իմ վրա հարուցված քրեական գործը վարչապետի ընդունարանից ինձ ձերբակալումը, ես չեմ դիտարկել որպես քաղաքական հետապնդում, քանի որ այդ ժամանակ ես քաղաքական որևէ գործողությամբ չեմ զբաղվել, հակառակը եղել եմ հասարակական կազմակերպության ղեկավար, այսինքն համահայկական հիմնադրամի ղեկավար, և ամեն ինչ արել եմ, որպեսզի այն զեղծ պահեմ քաղաքական բոլոր պրոցեսներից։ Ինչ է տեղի ունեցել այդ ժամանակ, դա եղել է ռեյդերային հարձակում հիմնադրամի վրա։ Այսպես ասեմ, հիմնադրամի զավթում էր ընդ որում նպատակը սկզբում դրված էր ընդհանրապես փակել համահայկական հիմնադրամը և բոլոր գոյություն ունեցող տեղական մարմինները և գումարները ուղել ներկայիս վարչապետի աթոռը զբաղեցնող անձի կնոջ հիմնադրամին։ Հենց այդ ժամանակ էր, որ Աննա Հակոբյանը հայտարարեց իր հիմնադրամի ստեղծման մասին։ Հենց այդ ժամանակ էր, երբ որ ինձ ձերբակալեցին վարչապետի ընդունարանից, մյուս օրը այդ ժամանակվա Սփյուռքի նախարարը հարցազրույց տալիս, ընդ որում կառավարության շենքում են իրենից հարցազրույց վերցրել, և նա վարչապետի մոտից էր դուրս եկել, նա հայտարարեց, որ մենք որոշել ենք փակենք համահայկական հիմնադրամը։ Հետո տեղի ունեցել իրադարձություններ, որոնց պատճառով որոշումը փոխվել է, մասնավորապես Ֆրանսիայից Հայաստանը ժաման է համահայկական հիմնադրամի Ֆրանսիայի ատենապետը, որը նաև համահայկական հիմնադրամի ընդհանուր հոգաբարձությունների խորհրդի անդամ է, առանձնազրույց ունեցել Նիկոլի հետ, առանձնացի արդյունքում կարծես թե որոշում են կայացրել պահպանել հիմնադրամը, բայց որպես հիմնադրամի ղեկավար ընտրեն մի մարդ, ով կենթարկվի Նիկոլի Քմաջուկներին, և գաղտնիք չէ, որ ներկայիս հիմնադրամի ղեկավարը այդ ժամանակ զբաղեցնում էր Նիկոլ Փաշինյանի խորհրդականի պաշտոնը, խոսքը Հայկա Կարշամյանի մասին։ Այսինքն հենց այդ պահից սկսած, քանի որ կար որոշում փակել հիմնադրամը և փակել բոլոր հնարավոր միջոցներով, իրանք դիմեցին ստորք հայելի, վարքաբեկեցին թե ինձ, թե համահայկական հիմնադրամը, և դրանով արդեն իսկ հարված էր հասցված հիմնադրամին։ Բայց ինչ շահ ունեին փակելու հիմնադրամը։ Կրկնում եմ, շահ նրանում, որ փողը պետք է ուղվեր դեպի Աննա Հակոբյանի հիմնադրամը։ Այսինքն գումարները տնօրինելու խնդիր էր։ Որպեսզի գումարները տնօրինի Աննա Հակոբյանը։ Պետք չէր այս հիմնադրամը, այս հիմնադրամում հոգաբարձությունների մեջ կար նախկին նախագահ, այս հիմնադրամի հոգաբարձությունների մեջ ներկայացված էին տարբեր ուժեր, միգուցե Աննային դա պետք չէր։ Դրա համար ընտանիքով որոշում են կայացրել, որ ուզում են անպայման փակեն և տնօրինեն այս հիանալի կառույցը, որի ստեղծման հետ իրենք որևէ կապ չեն ունեցել։ Տեսեք, դրանից հետո, երբ որ փոխվեց որոշումը, որոշեցին հիմնադրամը պահեն, նշանակեցին իրենց ուզած մարդուն, արդեն խնդիր էր դրված հետ բերել հիմնադրամի արդեն գետին հավասարեցած վարքանիշը, որ հենց իրենց ձեռի գործներ, և սկսեցին, օրինակ, Նիկոլը Լիբանանում, թե Պարսկաստանում հարցազրույց էր տվել, թե ժողովրդի հետ էր հանդիպում, ասել էր, որ տեսեք, այն ինչ որ ասել ենք հիմնադրամում իրականում փողերը չեն պակասի, ամեն ինչ ու բանն է, նորմալ է, դուք սխալ եք հասկացել, այսինքն փորձեցին ուղել իրենց սարկածը, այդքան էլ լավ չհաջողվեց, դա դնենք մի կողմ։ Հետո եկավ պատերազմը։ Պատերազմի ընթացքում արծրունությունը, որպես ֆենոմեն,
ազդեց նաև Սփյուռքի վրա։ Մի կողմից օր ու գիշեր եւ փառք այն բոլոր բարերարներին, որոնք մասնակցել են այդ օրերին, բազմամիլիոն դոլարանոց հա դրամահավաք էր տեղ ունենում, շուրջ 250-260 միլիոն դոլար աննախադեպ թիվ էր հավաքվել, ոչ թե շնորհիվ Նիկոլի կամ հիմնադրամի, այլ շնորհիվ մեր ազգի մեկ բրոնզ դառնալու, հա, գաղափարի։ Եվ ինչ տեղ ունեցավ դրանից հետո։ Դրանից հետո գումարները հավաքվեցին, մենք հաղթում էինք եւ 20 րոպե մենք պարտվեցինք։ Այդ ամենը բերեց եւս շատ լուրջ ստրեսի բարերարների շրջանակում։ Բացի դրանից, հետո պարզվում է, որ պատերազմի ընթացքում այդ ամբողջ հավաքված գումարից շուրջ 100 միլիոն դոլարը գնում է Հայաստանի Հանրապետության կառավարություն։ Քիչ է գնում է այնտեղ, կառավարությունը հստակ չի պատասխանում, թե ինչ արի այդ գումարները, եւ շուրջ 2 տարի այդ հարցը մնում է կախված օդում, ընդա պետք է։ Եվ դրա արդյունքում երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հրաժարվեց հոգաբարձությունից։ Երկրորդ նախագահ հրաժարվեց հոգաբարձությունների խորհրդի անդամ լինելուց դրա պատճառով, որ նա այդպես էլ ոչ միայն նա, այլ շատ մարդիկ այդպես էլ չստացան հոդաբաշ բացատրություն, թե ինչ էի վերջը արվել այդ գումարների հետ։ Մենք նաև պարոն Մարտանյան, կներեք, խնդիրը այստեղ կառավարությանը ուղղորդելն է այդ գումարները, կարծեմ 100 միլիոն դոլարի մասին է, չէ՞ խոսքը։ Թե անհայտ լինելը, թե ինչի վրա են ծախսել այդ գումարները։ Տեսեք, եւ ինչու եւ կառավարությունը, կարծում եմ, սխալերի սկզբանը կառավարությանը նման մեծ գումար տալ, եւ խոսքը նրա մասին չէ, որ դիցուկ վերցնենք, որ ամենալավ կառավարությունն է, բայց համահայկական հիմնադրամը դա առանձին կառույց է, որը ստեղծված օրվանից ցույց է տվել, որ նա ոչ թե կառավարության կցորդն է կամ ներկայիս իշխանության, այլ անկախ մարմին, որը համախմբում է ողջ հայությունը կոնկրետ գաղափարների շուրջ, եւ պատահական չէ, որ համահայկական հիմնադրամի կանոնադրության համաձայն համահայկական հիմնադրամի ղեկավարը միշտ լինում է գործող նախագահ։ Այսինքն այսօր դու նախագահ ես, այսօր դու ես ղեկավարում, վաղը ես եմ նախագահ, ես ղեկավարում, վաղը Դերենիկն է, ինքը ղեկավար։ Այսինքն կառույցը իրոք ֆենոմենալ ստեղծած կառույց էր։ Իհարկե որոշ բաներ տարիների ընթացքում պետք է փոխվեր, բայց այդ 100 միլիոնը դարավ եւս մեկ լուրջ խնդիր, որ թե Սփյուռքում, թե Հայաստանում բավականին լուրջ անվստահություն առաջացավ հիմնադրամի նկատմամբ, եւ հիշեցնենք, որ ազգային հիմա պարզ չէ, թե ինչի վրա է ծախսվել այդ ազգային ժողովում ստեղծվեց քնիչ անձնաժողով, ասացին նորմալ է ամեն, չեն ասե նորմալ է քնիչ անձնաժողով, այդպես էլ ոչ մի եզրակացության չեկավ, միայն հարց է որ տեսեք, կառավարության պահանջով, թե Նիկոլի պահանջով, այդ 100 միլիոն դոլարի ծախսման եղանակները ստուգվել են, եթե չեմ սխալվում, անունը կարոսխարոսում վերաքնիչ պալատ, հա, Ջանջուղազյան ատոմի կոմից, որը շատ լուրջ սխալ էր, քանի որ հենց այդ մարդներ ֆինանսների նախարարը, երբ այդ գումարը տրամադրվել է կառավարությանը, եւ ինքը ասաց ամեն ինչ նորմալ է, իհարկե ինքը ասաց, որ ամեն ինչ նորմալ է, չնայած մենք շատ լավ հիշում ենք, որ այդ ժամանակ Telegram-յան տալբեր ալիքներում բազմաթիվ եղան նորություններ նրա մասին, որ այդ գումարի մի մասը ուղակի կանխեկացվել է, ուղակի կորել է, եւ շատ հատկանշական է, որ որևէ քրեական գործ դատախազությունը չի նախաձեռնել այդ հրապարակումների վրա, այ եթե լինեին նախաձեռնած գործեր, որոնք պատշաճ ձևով ուսումնասիրվեին, եւ դատախազությունը այդ ասել, որ գիտեք, չէ, այս բոլորը լոլոներ են, ոչ մի գումար չի կորը, ապա կլներ ուրիշ հարց։ Հիմա այս ամենը ազդում է հիմնադրամի վարկանիշի վրա, ավելին, անցած տարի առաջին անգամ պատմության մեջ հիմնադրամում գործից հեռացվեց մի աղջիկ ընդդիմադիր լինելու համար, ընդ որում ասեմ, որ նա անմիջապես դատի է տվել համայնական հիմնադրամին, առաջի հացանը շահել է առաջի հացանում, վճիրը ամբողջությամբ օգուտ իրեն է, եւ բավարարել են բոլոր իր պանջները, այսինքն վերականգնել գործի բոլոր այս չաշխատած ամիսների աշխատարձտալ, եւ այլն սպասում են վերաքննիչի որոշման, չեմ կարծում, որ այլ որոշումը լինելու, սա ապացուցում է, որ հիմնադրամը վերածվել է քաղաքական մարմնի, որը ի սկզբանե, ինչպես սկզբում նշեցի, ամենասխալ բանն է։ Տեսեք, հիմնադրամը Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ է եղել, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ էլ, Սերժ Սարգսյանի ժամանակ էլ, այսօր էլ կա, եւ այդ մարմինը պետք է սրբորեն պահել, ոչ թե փախարակել սկզբում ինձ վրա շինցու գործել կառուցելով, հետո էլ տիրանալ հիմնադրամի 100 միլիոնին։
Բացի դրանից ամենավերջում քաղաքական ասված չի եղել, բարո Վարդան։ Իմ ժամանակ ես 11 տարի ղեկավար եմ համայնքական հիմնադրամը, թող այս թողարկումից հետո որևէ մեկը հիմնադրամի նախկին աշխատակիցներից, որոնք իմ ժամանակ աշխատել են, թող որևէ մեկը գտնի մեկ օրինակ, որ ես քաղաքական հայացքների պատճառով որևէ մեկին գործից հեռացրել եմ կամ արգելել եմ ինչ-որ բան անել։ Հիմնադրամում իմ ժամանակ աշխատել են թե դաշնակցությանը հարող մարդիկ, թե Լևոն Տեր-Պետրոսյանի համակիրներ, թե Նախագահ Քոչարյանի համակիրներ, թե Սերժ Սարգսյանի համակիրներ, այսինքն ինձ համար այդ կառույցը դա հակառակը, օրինակ էր նրա, թե ինչպես կարող է լինել այս կառույցը ապա քաղաքական, ասեմ ավելին, ամենամեծ ընդդիմադիր գործիչներից մեկը, թե նախագահ Քոչարյանին, թե նախագահ Սերժ Սարգսյանին, Տիգրան Պասկևիչյանը, կարծում ունեմ ճանաչում եք, իմ ողջ ղեկավարման ընթացքում համագործակցել է հիմնադրամի հետ։ Դե թող իմ ասեն, որ հիմնադրամը քաղաքական է։ Դե համագործակցել, այսինքն վճարել եք ֆիլմերի պատրաստման այո, այո, մենք հետո համագործակցել ենք, որովհետև այն Տիգրանը աշխատել է հիմնադրամում հիմնադրամի ստեղծման պահից, այսինքն Տիգրանը շատ լավ քաշ ծանոթ էր հիմնադրամի պատմությանը, ինձ համար մեկ էր իր քաղաքական հայացքը, ինձ համար շատ կարևոր էր իր գիտելիքը եւ իմացությունը հիմնադրամի մասին, եւ ես օգտագործում է իր գիտելիքը իշա հիմնադրամի, հասկանում եք, դրա համար է, որ չի կարելի այս կառույցը քաղաքականացնել։ Հիմա այս ամենը իրար հետ ասելով ակնհայտ է, որ այս ամենը կազդեր հիմնադրամի դրամահավաքների վրա, եւ վերջի հեռուստամարաթոնը դրա ապացույցներից մեկն է։ Ամենակարևորը նաեւ, որ այս անգամ մենք չտեսանք, կհիշեք երևի, միշտ վազող տողով գնում էին նվիրատությունների անունները, մենք դա չտեսանք։ Ինչ սա նշանակում է, որ նվիրատությունների քանակը շատ քիչ է, միգուցե նույնիսկ զրոյական է, խոսքը գնում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ես ունեմ որոշ, այսինքն քաղաքացիներ, որոնք քիչ գումարներ են հանգանակում, $50-$100 եւ գրվում է, չէ՞։ Կարծում եմ քաղաքացիների շրջանում մենք ունեցել ենք, որպես հիմնադրամ ունեցել ենք շատ լուրջ դվազում, շատ լուրջ, եթե լիներ, հասկանում եք, վազող տողով մենք տեսնենք աուներ։ Ավելին, Ամերիկայի Միացյալ Նահանգներում մենք կրկին չտեսանք երեխաներին, որոնք ուղի եթերում նստած պատասխանում են զանգերին, գիտեք ինչ թվում է, թե մարդուկ է, բայց այդ համայնքի համար սա շատ կարևոր բան էր, թող ամպագորգոր բան սա չհնչի, բայց մենք դրանով այդ երեխաներին հայ ենք պահում, որովհետև իրենք կլոր տարի սպասում էին այդ օրվանը, որովհետև այդ հեռախոսի զանգերին պատասխանելու համար կռիվ էր գնում, թե ով կնստի, որ պատասխան։ Հիմա ինչու չտեսանք, սա ցուցիչ է, որ չեմ վստահում Հայաստանի ապագային կամ ապնվել Հայաստանի։ Չէ, տեսեք, ցուցիչ է, որ Ամերիկայում ուղղակի հասկացել են, որ դրամ չեն կարող հավաքել։ Հիմա որտեղից է գոյացել դրամը, սա մի այլ հարց է, որ Ամերիկայում պատերազմից հետո, պատերազմի ընթացքում հավաքագրված գումարի մի լրջագույն զանգված, խոսքը գնում է մոտ $70-80 million մասին, այդպես էլ Հայաստան չի եկել, մնացել է Ամերիկայում։ Այդ գումարները ըստիս երևի թե ներդրվել են տարբեր արժեթղթերի մեջ, և ամեն տարի գոյացող եկամուտը ուղղվում է համայնքական հիմնադրամ։ Լավ չէ։ Իմ ժամանակ նման բան անհնար էր, քանի որ այդ գումարը հավաքվել է Արցախի և Հայաստանի համար, բայց էլի օգտագործվում է, չէ՞, պարոն Վարդան։ Տեսեք, մենք ստիպված ենք անթա դիտարկել ելնելով այսօրվա իրականությունից։ Այսօրվա իրականությունում լավ է, իհարկե լավ է, չնայած այդ $70-80 million Արցախահայության համար այստեղ Հայաստանում շատ լուրջ ծրագրեր կարելի էր շատ արագ անել, բայց հաշվի առնելով, որ գումարները գալիս են ստեղ անհասկանալի ձևով են ծախսում, իհարկե ավելի լավ է, որ այնտեղ են։ Բացի դրանից, տեսեք, դրամահավաքը ինքը բարդ գիտություն է, այնպես չէ, որ ցանկացած անձ կարող է վաղը նստել հիմնադրամի տնօրեն դառնալ ու զբաղվել դրամահավաքով։ Թույլ տվեք ասեմ, որ մեթոդները դրամահավաքի, որոնք իմ ժամանակ կիրառվել են, հիմնադրամը միշտ առաջինն էր Հայաստանում տարբեր դրամահավաքների ձևով։ SMS նվիրատությունները մենք առաջինն ենք, վիզա բարերար քարտ կա Ագվակրեդիտ Ագրիկոլ բանկի կողմից թողարկած, իմ գաղափարն է եղել, ես եմ բանակցել բանկի այդ ժամանակվա ղեկավարության հետ, որ ստեղծվի նման քարտ, եւ այդ քարտով առևտուր կամ ցանկացած բան անելու դեպքում ինչ որ տոկոս հավաքվի, որ այդ գումարը տարվա վերջ ուղվի բարեգործական ծրագրի իրագործմանը, հայ փոստով նվիրատություններ, բարեգործական դրամահավաք ճաշկերույթներ։ Խոսքը նրա մասին է, որ այսօրվա հիմնադրամը չի զարգանում, չի անում նոր բան,
Անում է ուղակի մի բան, որ իմ ժամանակ, իմ բռնվելուց երևի մի 2-3 ամիս առաջ համայկական հիմնադրամի համար ամբողջությամբ նոր կայքեր էինք սարքել, ծախսել էինք 5 թե 6 միլիոն դրամ, գալիս է նոր տնօրենը, կրկին սարքում է ամբողջությամբ նորեջ։ Ընդ որում այդ նորեջից ամբողջությամբ ջնջվում են այն բոլոր վիդեո մատերիալները, որոնցում կամ ես։ Պարոն Վարդանյան, հիմա երկրի ապակայի հետ կապված վստահության, հա, կորելացիան ու դրամա հավակությունը։ Տեսեք, կիսապատերազմական վիճակ, անկանխատեսելի ապակա չունի, այս Փաշինյանը խոսում է խաղության խաչմերուկից, ներկայացնում է պայծառ ապակա, թե որքանով է դա ռեալ, այդ մասին կխոսենք։ Մյուս կողմից, ինչպես նշեցի, հա, այդ անկանխատեսելիության զգացողությունը կա նաև Սփյուռքում։ Դա ինչքանով է ազդում, ասենք, նվիրատվությունների վրա, Հայաստանում ապագա տեսնելու վրա, որպես ինչ-որ բան կառուցվի, որ հետո օգտվեն եւ այլն եւ այլն։ Տեսեք, մի քանի բան կրկին պետք է հիշենք։ Դա հենց այն Նիկոլն է, որը ազգային ժողովի ամբիոնից հայտարարում էր, որ Շուշին դժբախտ եւ դժգույն քաղաք էր։ Այն Շուշին, որում Սփյուռքի բազմաթիվ ներկայացիչներ, հազարավոր անձինք ներդում են ունեցել։ Կառուցել են պրոֆցեխոս ունարան, նախադեպը չունեցող ամբողջ տարածաշրջանում, Շուշիում էր։ Կառուցել են գրադարան, հասկանում եք, կառուցել են դպրոց, կառուցել են ճանապարհներ, կառուցել են ջրագծեր, փոխել են շենքերի տանիքները։ Այդ ամենը արվել է հայության շնորհիվ, եւ հետո կանգնում է մեկը եւ ասում է, որ Շուշին դժբախտ եւ դժգույն քաղաք էր։ Ոչ միայն, հասկանում եք, այսինքն բոլոր այդ ասացները եւ այսօրվա դառը անընդունելի իրականությունը իհարկե ավելացնում է վախը Սփյուռքի հայրենիքի նկատմամբ։ Իհարկե, այսինքն հիմա գումար տալուց մարդը, եթե այն ժամանակ չէր էլ մտածում, այսօր մտածելու է, լավ, իսկ եթե ես այսօր Սյունիքում դպրոց վերակառուցեմ, ով է ինձ տալու երաշխիքը, որ այդ դպրոցը մյուս տարի կամ ընդհանրապես Սյունիքը մյուս տարի կմնա։ Դա իշխանությունը պետք է տա այդ երաշխիքը։ Տեսեք, իշխանությունը ընդհանրապես իշխանությունն էլ ներկայացնում է պայծառ ապագա։ 1830 թվականին, հա, Պուշկինն էր գրել Պիրվա վրեմի ճումը, այր հայտնի վեպը, ոչ թե վեպ, այդքան լավ իշխան անունը։ Հա։ Մենք գտնվում ենք այդ վիճակում։ Մեզ իշխանությունը, մեզ ասելով հավաքական կերպար, հային պարտադրում է ուրախանալ եւ նոեմբեր ամսվանից հրապարակում արդեն տեղադրում է նոր տարվա այդ պատրաստությունների ամեն ինչը, հենց խոսում են նրա մասին, որ մեզ ստիպում են որպես հայ մենք մոռանանք եւ ուշադրություն չդարձնենք դառը իրականության վրա, այլ պատրաստվենք խնջույքի։ Իսկ իրավիճակը իրականում իրոք քաոսային է, իրոք մեր հասարակությունը ժանտախտով հիվանդ է, իրոք հիվանդ է։ Մենք այլևս չենք գիտակցում, թե կորցնելով Արցախը մենք ինչ նոր կորուստների դեմ ենք կանգնած։ Դերին ջան, մենք անընդհատ, մենք ասելով հայերս եւ նաեւ այսօրվա իշխանությունը խոսում է ինքնիշխանության եւ անկախության մասին, պետք է ցավով նշեմ, որ տեսական նույնիսկ տարբերակ չեմ տենում ես այսօր, որ Հայաստանը մնա ինքնիշխան եւ անկախ, որովհետեւ առանց Արցախի Հայաստանը լրիվ այլ երկիր է։ Ընդ որում, այս իշխանությունով ընդհանրապես չի մնալու Հայաստան, մեկ այլ իշխանությունով կարող է հաջողվի ինչ որ մի մաս փրկել։ Որը տեսական չեք ներկայացնում, պարոն Վարդանյան։ Ինչու պետք է շատերը կհարցնեն, հա, կործանվի Հայաստանը, պետականությունը զրոյանա, կարող է ինչ որ բան կորցնենք, այդ մտածելակերպն էլ կա, հա, 8 գյուղ է ուզում Ադրբեջանը, Փաշինյանը կարող է ասել, հա, խնդիր չկա, վերցրեք այս 8 գյուղ, բայց Հայաստանը կմնա, շատերի համար այդքան մեծ ցավ չէ, հա, Արցախը 12000 քառակուսի կիլոմետր կորցնելուց հետո, ասենք մի 1000 քառակուսի կիլոմետր էլ կարելի է կորցնել։ Տեսեք, մենք գործ ունենք մի թշնամուհի, որը չի բավարարվում որևէ զիջումից, ուղղակի չի բավարարում։ Եթե ժամանակին Նիկոլական, Նիկոլա Մերց, հա, պատգամավորներ եւ այլն հայտարարում են, որ Արցախը բեռ է, եւ մենք պետք է այդ բեռից ազատվենք, որպեսզի ազատ, անկախ եւ ինքնիշխան ապրենք, ապա այսօր արդեն մենք կարող ենք, չէ՞, փաստացի ասել, որ Արցախը հանձնելով
Կրկին մենք չստացանք այն անկախությունը եւ ինքնիշխանությունը, որի մասին Նիկոլեն խոսում է։ Դա ինչպես պետք է արտահայտվեր։ Դա պետք է արտահայտվեր օրինակի համար, այն նրանով, որ Հայաստանի Հանրապետությունը կնքած լիներ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր, որում կլինեին տարբեր երաշխավորներ, որոնցով կերաշխավորեր Հայաստանի անձեռնմխելիությունը, որը ես դից մենք երբևիցե չենք ասում։ Դե հիմա ասում ենք, գնում ենք ստորագրելու։ Միացյալ Նահանգներն էլ ասում է, ես աջակցում եմ։ Մինչև տարեվերջ նույնիսկ խոսքա, որ կարող եք ընկնի այդ պայմանագիրը։ Բազմիցս ձեր տաղավարում ասել եմ, նորից եմ ասում։ Միգուցե սխալվում եմ, բայց ես համարում եմ, որ այս իշխանությունը պատրաստ չէ եւ չի էլ ստորագրելու որևէ խաղաղության պայմանագիր։ Չի ստորագրելու, քանի որ մեջները կա վախ, որ այն կետերը, որոնք ներառված են այդ պայմանագրում, լրացիչ տրիգեր կհանգստանան այս հասարակության ի վերջո լայն զանգվածների արթնանալու համար։ Դրա համար իրենք նախընտրում են արյունով հանձնել։ Տեսեք, մի օրինակ բերեմ։ Երկու օր առաջ Ադրբեջանի արտգործնախարարը միջազգային հանդիպման ժամանակ հայտարարել է բառացի հետևյալը, որ հայկական կողմը տեղեկացված է եղել մեր հատուկ օպերացիայի մասին։ Սա նշանակում է, որ բառացի մեր թշնամի երկրի արտաքին գործերի նախարարը հայտարարում է, որ մենք Հայաստանին զգուշացրել ենք, որ Արցախում իրականացնելու ենք նման օպերացիա։ Հիմա դրանից հետո Էրդողանն էլ նման բան հայտարարել։ Հիմա Տերին ջան, պատկերացնենք, որ մենք անկախ ինքնիշխան երկիր ենք։ Ինչ գոյություն ունեն պետական հա ինստիտուտներ։ Ցանկացած նորմալ երկրում այդ հայտարարությունից հետո պետք է ազգային անվտանգության ծառայությունը եւ դատախազությունը նույն վարկյանին հարուցին քրեական գործ, նույն վարկյանին, եւ միանգամից հարցականության կանչեին ներկայիս վարչապետին, արտաքին գործերի նախարարին, միգուցե նաեւ ազգային ժողովի նախագահին, եւ պարզեին, արդյոք իրենք իրոք տեղեկացված են եղել այս գործողության մասին։ Եթե այո, ապա իրենց անգործության պատճառով զոհվել է ավելի քան 200 հայ մարդ Արցախում, էլ չեմ ասում պայթյունի հետևանքով։ Պարոն Վարդան, այստեղ խնդիրը հետևյալն է։ Տեսեք, Փաշինյան այս իշխանությունը ասում է, մենք ճանաչել ենք Արցախը Ադրբեջանի կազմում։ Այսինքն դա համարում են Ադրբեջանի տարածք։ Թե հիմա Ադրբեջանը իր տարածքում հակաբեկչական օպերացիա է կազմակերպում, բռնակախտ է կազմակերպում, ասում են դա մեր խնդիրը չէ, դա այլ պետության տարածքում է։ Բայց այն ինչի ասում են, մենք գիտենք, այո, բայց կրկին իմ ասածը լրիվ այլ բանի մասին է։ Այսինքն մտնենք պատերազմի մեջ, սադրվենք։ Ոչ, կրկին, Տերին ջան, իմ ասածը լրիվ այլ բանի մասին է։ Եթե մենք ունենք ազգային անվտանգության ծառայություն եւ դատախազություն, թող հիմա ինձ լսելով հարուցեն քրեական գործ, որովհետեւ թշնամի պետության ղեկավարը, արտաքին գործերի նախարարը բառացի ասում է, որ ես զգուշացրել եմ, որ 200-300 հայ եմ սպանելու, ու մեր պետությունը, պետության ղեկավարը, որի պաշտանին պարտավոր է պաշտպանել իր քաղաքացիներին, իսկ Արցախի քաղաքացիները բոլորը կրում են Հայաստանի Հանրապետության անձնագիրը։ Հիմա ասում են, չէ, տես, տես, կապ չունի, ինչ են ասում, կա փաստ, այդ կապույտ անձնագրերը կան։ Հիմա թող ազգային անվտանգության ծառայությունը պարզի կամ դատախազությունը, ինչպես է ստացվել, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը չի գործադրել որևէ ջանք դա կանգնացնելու։ Լավ, Տերին ջան, պարզ օրինակ, ստացել են ինֆորմացիան, թող ինձ նորը Նիկոլը սիրում է իրան ճղել, չէ՞, ուղիղ եթերներում, թող մտներ ուղիղ եթեր, ողջ աշխարհին դիմեր ու ասել, ես հենց ազդակ եմ ստացել, նախապատրաստվում է հայերի սպանդ։ Չի արել, չէ՞, ոչ մեկը ոչ մի բան չի արել, հակառակը ընթացքում ասել են, դե մենք ինչ գործ ունենք։ Հիմա նորից եմ ասում, ինքնիշխան եւ անկախ երկրում Նիկոլը պետք է որ արդեն ճաղերի հետևում լիներ, միայն այս մի դրվագով հələ հետ չեն գնում, հարյուրավոր այլ դրվագներ են եղել։ Բայց ինչ ենք մենք տեսնում, որ փոխարենը ինչ որ պոստեր գրելու համար անդիմադիր գործիչներ են կալանավորում, ոստիկանը ծեծում է անդիմադիր գործին, բայց անդիմադիր գործին են կալանավորում, խոսքը Լևոն Քոչարյանի մասին է։ Սա է, հիմա սա է ինքնիշխան եւ ազատ անկախ Հայաստանը, ոչ սա անհասկանալի կույտ է, ինչ որ սա երկիր չէ, սա կույտ է, որում պետական բոլոր մարմինները զբաղված են միայն մեկ բանով, դա ծառայելն է օրվա իշխանության եւ անել ամեն ինչ, որպեսզի օրվա իշխանությունը մնա իշխանությունը, անկախ նրանից Հայաստանի Հանրապետությունը 29000 կիլոմետր է թե 3000։ Պարոն Վարդանյան, վերջին հարցը, հիմա շատերը կհամաձայնվեն ձեր գնահատականների հետ, վերլուծությունների հետ, ընդդիմադիր տրամադրված,
Բայց դրանից հետո կասեն, հա, լավ է, ամեն ինչ ճիշտ եք ասում, բա հետո ինչ լուծում եք առաջարկում։ Ընդդիմադիր քաղաքական էլիտան, դաշտը, լավ, մեզ ինչ գործողություն, ինչ լուծումներ է առաջարկում, ինչ անենք։ Իրականության մեջ շատ լավ հարց եք տալի, շատ բարդ պատասխան պահանջող։ Պետք է ստանդարտ բան առաջին հերթին ասեմ, որ մինչև ժողովուրդը մեծ լայն զանգվածները չարտանան այս իշխանությունը, այսպես է շարունակվելու, և ինչ որ պայի դրսից Հայաստանում կփոխվի իշխանություն։ Այս ամենը հիմա գնում է դրան, որ Հայաստանում մյուս իշխանապողությունը լինելու է դրսից, կամ արևմուտքը կկարողանա Նիկոլ 2 բերել, որպեսզի վերջնականացնի իր ծրագրերը, կամ Ռուսաստանը ու Իրանը իրար է ձեռքի դալով ինչ որ մի բան էստեղ կփոխեն։ Ուսա ցավով եմ ասում, որովհետև մենք պետք է տերի լինենք մեր երկրին, բայց 2018-ին էլիտան իշխանությունը փոխանցեց ժեխին, կներեք բառի համար։ Խոսքը ժողովրդի մասին չէ, հանգարժ մարտի առանց վիրավորանքի ժողովրդի մասին չէ, ընդհանրապես խոսքը նրա մասին է, որ իշխանության եկան մարդիկ, որոնք ուղղակի ապրիորի իշխանության հետ որևէ առնչություն չպետք է ունենային, որևէ մարդիկ, որոնց գերակշռմատը մասը օտար երկրյա գործակալներ էին, մարդիկ, որոնց նպատակը Հայաստանի սկզբանը քանդելն էր, այո, այդ մարդիկ արտնացրել էին հույսեր մեր հասարակության մեջ։ Ես բազմիցս ասել եմ, նորից եմ ասում, ես չեմ կարող մեղադրել որևէ քաղաքացու, որը մասնակցել է 2018-ի հանրահավաքներին։ Նորմալ է դեմ լինել իշխանությանը, քանի որ կատարյալ իշխանություն չկա, բայց աննորմալ է գնալ ու նորից ընտրել պարտված իշխանություն, այ դա աննորմալ է։ Մեր հասարակությունը պետք է սթափվի եւ հասկանա, ինչպես այն ժամանակ ասում էինք, որ սա Արցախը հանձնելու է եւ հանձնեց, հիմա էլ ասում ենք, սա Հայաստանն էլ է հանձնելու։ Հասկանում ես, Զերին ջան, ժողովուրդը պետք է արտանա, պետք է գիտակցի, որ այս իշխանության մնալու դեպքում շատ շուտով, խոսքը չի գնում տասնյակ տարիների մասին, խոսքը գնում է ամիսների, մաքսիմում 1-2 տարվա մասին, մենք բոլորս գաղտական ենք դառնալու, մենք բոլորս փյուրքա ենք դառնալու, առանց հայրենիքի ընդվորում մենք գաղտելու ենք այստեղից, կմնա մի մաս, որը պրոբլեմ չունենա թուրքերին սպասարկելու մեջ։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, այսքանով ավարտենք։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք քաղաքական գործիչ Արա Վարդանյանին, կհանդիպենք։